Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինա Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1336-րդ օրն է։ Ուկրաինական դրոնների հարվածները ամբողջությամբ կատվածահար են արել Նովոկույբիշևսկի նավթավերամշակման գործարանի եւ Օրենբուրգի գազի վերամշակման գործարանի աշխատանքը, որոնք օրերս խոցվել էին։ Ռուսաստանում ակտիվորեն տարածվում են լուրեր այն մասին, որ Վլադիմիր Պուտինի նկատմամբ հնարավոր է մահափորձ նրա Բուդապեշտ կատարելիք այցի ընթացքում, իսկ ռազմաճակատում ռուսական բանակը մեկ օրում կորցրել է եւս 1130 զինվոր եւ շուրջ 400 միավոր ռազմական տեխնիկա հերթական պուտինյան ավանտյուրայի փորձը իրագործելու հետևանքով այս կորուստների դիմաց օկուպանտները փորձում են արդեն վրեժ լուծել Ուկրաինայի խաղաղ բնակիչներից, հարվածելով ուկրաինական քաղաքներին եւ գյուղերին, բայց նույնիսկ պատերազմի պայմաններում երկրում մարդիկ ապրում են, փորձում են լավ ապրուստի պայմաններ ստեղծել ոչ միայն իրենց համար, այլև օգնել ուրիշներին։ Օրինակ Ուկրաինայում արդեն ավարտվել է ձմեռային ցանքի 74%-ը, առաջատարներն են Դնեպրոպետրովսկի, Նիկոլաևի եւ Կիրովագրադի մարզերը։ Դնեպրոպետրովսկի եւ Նիկոլաևի մարզերը կարելի ասել առաջնագծին մոտ են, բայց միևնույնն է կյանքը շարունակվում է։ Այսպիսին է պատերազմի առօրյան, կյանքը եւ իրականությունը Ուկրաինայում, եւ ամեն օր կյանքը հաղթում է մահվանը։ Իդեպ ռուսական նավթավերամշակման գործարանները պայթում են ոչ միայն Ռուսաստանի տարածքում, այլև արտերկրում։ Եվրոպական միության տարածքում մեկ օրվա ընթացքում հրդեհվել են 2 Ռուսաստանի հետ առնչվող նավթավերամշակման գործարաններ։ Հունգարիայում Մոլդունայի նավթավերամշակման գործարանում հրդեհ է բռնկվել գործարանի մի հատվածում, բացի այդ Ռումինիայում պայթել է Լուկոյլի գործարանը, որը գտնվում էր վերանորոգման փուլում։ Դեպքերի պատճառները դեռ անհայտ են։ Լուկոյլում հրդեհ չի եղել, պարզապես պայթյուն է, իսկ գիշերը Ռոստովի բնակիչները այդքան էլ ոգևորված չէին ուկրաինական դրոնների այցով, զարմացած էին, թե ինչու Կրեմլի փոխարեն իրենց մարզ են եկել ուկրաինական դրոնները։ Վստահ եմ մեր Telegram-ի բաժանորդները արդեն տեսել են այդ տեսանյութը։ Չգիտեմ Ռուսաստանում իրոք այդքան անտեղյակ են, չգիտեն, որ ուկրաինական դրոնները արդեն մի քանի անգամ նաև Մոսկվային են հարվածել։ Դրոնները աշխատում են այնտեղ, որտեղ անելիք ունեն, եւ պարտադիր չէ, որ ամեն օր Մոսկվային հարվածեն։ Մոսկվային պետք է հրթիռներով հարվածվի եւ մեծ քանակի հրթիռներով առայժմ դա չի արվում, կա ուրիշ ռազմական աշխատանք։ Մինչ աշխարհը շունչը պահած սպասում է տեսնի Լավրովն ու Ռուբիոն ինչ են պայմանավորվելու Թրամփի ու Պուտինի Բուդապեշտի հանդիպման առումով, Կրեմլը նորից խաղեր է տալիս։ Ախր ամերիկացիները տենց էլ ռուսների հետ սամթը չբռնացրեցին էլի։ Ռուսներն ուզում են մի բան մի ձև գրավեն Ուկրաինայում, որ գնան Թրամփի վրա թանկ ծախեն հանդիպան ժամանակ։ Հենց սա է պատճառը, որ վերջին 2 օրերին Պոկրովսկում եւ Կուպյանսկում ռուսական ակտիվությունը մեծացել է, ճեղքման փորձերը հաճախացել են, իսկ Զապորոժիեի ուղղությամբ նույնիսկ 4 ուղղությունից են փորձում ռուսները գրոհել։ Թրամփի ու Պուտինի յուրաքանչյուր զրույցից կամ հանդիպումից հետո Պուտինի բանակը ձեռնարկում են նոր ինքնասպանական արկածախնդրություն։ Մենք արդեն ականատես ենք եղել ձեզ հետ անիմաստ հարձակմանը ռուսների ուկրաինական Սումիի մարզի վրա, այնուհետ ճեղքման փորձերը Դնեպրոպետրովսկի մարզում, եւ այս ամենը արվում է Թրամփին ցույց տալու համար, որ դարձյալ փորձ են ստիպել ուկրաինացիներին հանձնվել, թե չէ ռուսները իբր ավելի շատ տարածք կգրավեն։ Այնքան լոգիկա չունեն, որ ցանկացած քիչ թե շատ գրագետ մարդ հասկանում է, եթե գրավող ես, չես խնդրում, այլ գրավում ես, թե չէ աշխարհի երկրորդ բանակը իրեն հռչակած երկիրը խնդրում է երրորդ կողմին համոզել ուկրաինացիներին զիջել իրենց տարածքը։ Լրիվ ռուսական լոգիկա է, չէ՞։ Ավելին ասեմ, ինչպես ցույց տվեցին անցած տարիները, ռուսների կողմից նույնիսկ գրավվածը մշտական իրավիճակ չէ։ Ուկրաինացի զինվորները սովորել են նրանց վռնդել մեր հողից, եւ ազատագրված 5 մարզերը դրա վկաներն են։ Հիշեցնեմ, որ բոլոր կադրերը, որոնք մենք չենք կարող ցուցադրել YouTube-ում, կարող եք դիտել մեր Telegram-յան ալիքում, QR կոդը ձեր էկրաններին է, բաժանորդագրվեք եւ վայելեք։ Նախքան մեր եթերի այլ թեմաներին անցնելը, խնդրում եմ մի քանի վայրկյան ընձեռնեք YouTube-ի գործիքներից օգտվելուն, մեր եթերը լայքելու համար, եթե հնարավոր է նաև սոցիալական ցանցերում տարածելու համար։ Ռուսաստանի տարածաշրջաններում ֆինանսական իրավիճակը արագ վատթարանում է, մոտենալով լիարժեք բյուջետային ճգնաժամի, ահազանգում են ռուս տնտեսագետները։ Ըստ փորձագետների տվյալների, սեպտեմբերի 1-ի դրությամբ Ռուսաստանի 6 տարածաշրջանների հաշվեհամարներում եղած գումարները կազմել են
հաստատված տարեկան բյուջեի 1%-ից էլ քիչ, պատկերացնում եք ինչ վիճակում են։ Իսկ վառելիքի ճգնաժամը արդեն ավելի քան 60 տարածաշրջաններում է զգացվում։ Այս ֆոնին Ռուսաստանի դիկտատոր Պուտինի համար պատերազմը կենսական անհրաժեշտություն է, որպեսզի իշխանությունը պահպանի, առանց դրա ռեժիմը կդադարի գործել եւ ամերիկացիների բոլոր փորձերը նրանց բանակցությունների նստեցնելը այս փուլում պարզապես ապարդյուն են։ Այդ ընթացքում այս շաբաթ Եվրոմիության ղեկավարները կփորձեն լուծել ռուսաստանյան սառեցված ակտիվների օգտագործման հարցը իշահ Ուկրաինայի։ Զելենսկու Վաշինգտոն կատարած այցից հետո Բրյուսելում նորից բարձրացել է ռուսաստանյան սառեցված ակտիվների եւ Ուկրաինային վարկ տրամադրելու թեման։ Եվրոմիության արտգործնախարար Կայա Կալասը ողջունում է Թրամփի ջանքերը Ուկրաինայում խաղաղության հասնելու դիվանագիտական ճանապարհով, սակայն Կալասի խոսքերով Պուտինի կողմից նույն նվիրումը չի նկատվում։ Այս մասին հայտնում է Financial Times-ը։ Ռուսաստանյան բռնապետ Վլադիմիր Պուտինը վախեցել է նույնիսկ քննարկումներից, որոնք վերաբերում են Ուկրաինային տամահավք տիպի թեվավոր հրթիռների հնարավոր փոխանցմանը։ Արևմուտքի նման քայլը կլիներ լուրջ ազդանշան Կրեմլի համար, ցույց տալով, որ Կիևի դաշնակիցների համբերությունը սահման չունի, բայց տեսակ թե ինչ եղավ Վաշինգտոնում։ Իսկ Ռուսաստանում աճում է անհանգստությունը կապված Պուտինի հնարավոր այցի հետ Հունգարիա։ Daily Express պարբերականի հաղորդմամբ Ռուսաստանի արտաքին հետախուզության նախկին սպա Անդրեյ Բեզրուկովը զգուշացրել է երկրի նախագահին իբր պատրաստվող բրիտանական մահափորձի մասին։ Ինչ էլ բնութագրումներ են չէ տալիս։ Բեզրուկովը դիմել է Պուտինին ասելով՝ մի մեկնեք Բուդապեշտ, նա դա ասել է հեռուստաեթերում։ Նրա խոսքով Պուտինի հանդիպումը Թրամփի հետ հարկավոր է շտապ տեղափոխել Դուբայ, որպեսզի խուսափեն Մեծ Բրիտանիայի կողմից կազմակերպված գործողությունից։ Կրեմլի ղեկավար Վլադիմիր Պուտինի առաջ մի շարք սպառնալիքներ են առաջացել, սակայն գլխավորը գալիս է հենց Ռուսաստանի ներսից, իսկ Բուդապեշտի հետ կապված հայտարարությունները ինձ թվում է հենց Պուտինն է գեներացնում, որպեսզի հող ստեղծի խուսափել հանդիպումից։ Ռուսական այն շերտերը, որոնց անվանում են էլիտա, սկսել են տեսնել Ռուսաստանի դիկտատոր Պուտինին ոչ թե որպես խելամիտ բանակցող, այլ որպես ֆանատիկ։ Ռուսաստանյան մասնագետների կարծիքով էլիտան եւ ընտրազանգվածի մեծ մասը շահագրգռված է խաղաղությամբ։ Նրանք ավելի ու ավելի են զգում իրենց շահերի եւ բռնապետ Պուտինի որոշումների միջև տարբերությունը։ Բայց գումեք չէ ինչ է կատարվում Ռուսաստանում։ Մի պետություն, որը մի քանի օրում պատրաստվում էր Ուկրաինան ցնկի բերել, հիմա турբուլենտ գոտում է հայտնվել եւ Ռուսաստանի ղեկավարությունը սկսում է խնդիրներ ունենալ սեփական էլիտաների, սեփական հանրության հետ։ Ինձ թվում է process-ները դեռ նոր են սկսվում։ Մենք ձեզ հետ պետք է համբերությամբ զինվենք, որովհետեւ ամենայն հավանականությամբ տեսարանները շատ պատկերավոր են լինելու։ Ռազմաճակատում անցած օրը տեղի ունեցել 202 մարտական բախում, ըստ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի մարտական բախումները տեղի են ունեցել 11 ուղղություններով, ամենաշատը 76-ը Պոկրովսկի ուղղությամբ։ Ընդհանուր առմամբ անցած օրը ռուս զավթիչների կորուստները կազմել են 1130 զինծառայող, բացի այդ ուկրաինացի զինվորները վնասազերծել են 8 տանկ, 37 զրահամեքենա, 23 հրետանային համակարգ, 235 օպերատիվ տակտիկական դրոն, ինչպես նաև ռուսական կողմի 134 մեքենա։ Ռուսաստանի ընդհանուր կորուստները պատերազմի սկզբից ի վեր արդեն կազմում են 1,132,200 ռուս օկուպանտ, ռելիզը ձեր էկրաններին է։ Զավթիչները փորձում են ճեղքել ռազմաճակատը Զապորոժիեի ուղղությամբ։ Անցած մեկ օրում այս ուղղությամբ ոչնչացվել է օկուպանտներին պատկանող 22 միավոր զրահատեխնիկա։ Ռուսական բանակը 4 կողմից փորձում է առաջ շարժվել Զապորոժիեի ուղղությամբ, իսկ ուկրաինական ուժերը ակտիվ ուտիլիզացնում են Պուտինի զորքերը, կադրերը ամբողջությամբ մեր Telegram-ում են։ Անցած գիշեր ռուսական զորքերը արդեն սովորության համաձայն հարձակվել են Ուկրաինայի վրա, կիրառելով 2 Իսկանդեր M կամ KN-23 տիպի բալիստիկ հրթիռ եւ 98 հարվածային դրոն, դրանցից 58-ը խոցվել կամ վնասազերծվել է ուկրաինական հակաօդային պաշտպանության կողմից։ Գրանցվել են հրթիռների եւ 37 հարվածային դրոնների խոցումներ 10 վայրերում, ինչպես նաեւ խոցված սարքերի բեկորների անկում եւս 2 վայրում։ Գիշերը ռուսական կաբերը կառավարվող ավիառումբերը հարվածել են Խարկովին, վնասվել է 15 սեփական տուն։ Խարկովի արդյունաբերական շրջանում վնասված մարդկանց թիվը հասել է 9 հոգու, իսկ Խերսոնի Կարաբելնի շրջանում ռուսական շահեդ տիպի հարվածային դրոնների գիշերային հարձակման արդյունքում 3 մարդ է տուժել։
Ուկրաինայում ռուսական կամիկաձե դրոնների հարվածները վերջերս էլեկտրաէներգիայի անջատումների պատճառ են դառնում, մինչդեռ ուկրաինական դրոնները, ինչպիսիք են հատկապես Լյուտին եւ FP1-ը, այրում են ռուսական նավթավերամշակման գործարանները, ինչը հանգեցնում է վառելիքի ճգնաժամի աճի, այս մասին գրում է Forbes-ը։ Արդեն բազմիցս ասել են, որ ուկրաինական կողմը ռուսների լույսը մարում է միայն ի պատասխան ռուսների գործողությունների մեր բնակավայրերի հանդեպ, մեր նպատակը ռուսական պետությանը վնասելն է, որպեսզի պատերազմը կանգնի, այլ ոչ թե բնակիչներին վնասելը, այն էլ այն դեպքում գիտենք, որ շատերը Ռուսաստանում աջակցում են Ուկրաինային եւ նույնիսկ հենց հիմա մեզ Ռուսաստանից դիտող շատերը կուզեին, որ պատերազմը կամ չլիներ կամ արագ ավարտվեր, բայց Պուտինի օրակարգը, ինչպես գիտեք, այլ է։ Երբ ռուսները հարվածում են մեր ռեգիոնների էներգոյենթակառուցվածքներին, մերոնք պատասխանում են, որովհետեւ արդեն ունենք պատասխանելու միջոցներ, բայց ճիշտը Պուտինի ռազմական մեքենային հարվածելն է, ուժեղները խաղաղ բնակիչների հետ չեն կռվում եւ հենց այդ պատճառով ուկրաինական ուժերը հարվածում են զուտ կամ ռազմական կամ ռազմավարական օբյեկտներին Ռուսաստանի տարածքում, հարվածները հասցվում են նաեւ օկուպացված շրջաններին։ Նախորդին ուկրաինական ուժերը հարվածել էին Ջանկոյ օդանավակայանին, վնասազերծելով ռուսական RLK-MC Վալդայ ռադիոլոկացիոն համակարգը, որը Կրեմլի օկուպանտների հոբ համակարգի կարևորագույն բաղադրիչն է Ղրիմում, ամեն օրվա ռեժիմով շարքից դուրս է բերվում ռուսական հոբը ռազմաճակատի տարբեր տեղամասերում եւ ճանապարհ է բացվում նոր հարվածների համար։ Կա տեղեկատվություն, որ Ուկրաինայի զինված ուժերը կստանան ամերիկյան AH-1Z Viper հարվածային ուղղաթիռներ եւ UH-1Y Venom տրանսպորտային ուղղաթիռներ, իսկ սա նշանակում է, որ ռազմաճակատում հետաքրքիր ծավալումներ են մեզ սպասում։ Չէի ուզենա շատ երկարացնել երեքշաբթի օրվա եթերը, հատկապես որ Հայաստանում պարլամենտական օրեր են, լրահոսը լի է տարբեր տեսակի տեղեկատվությամբ։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, խնդրում եմ չմոռանալ լայքել եւ տարածել մեր եթերը սոցիալական ցանցերում։ Ձեզ ցանկանում եմ ամենալավն ու բարին, հուսամ կհանդիպենք արդեն վաղը ավելի լավ լուրերով։ Բարով մնաք։